Սովորաբար հատկապես ընթերցողական գիտակցության մեջ գրականությունը իր ժանրային դրսևորումներում հիշվում եւ տպավորում է նախևառաջ սյուժեով։ Բայց գրականությունը բնականաբար միայն պատմություն չէ, այլ բազմաթիվ մտահղացումների եւ իրացումների համակարգ, որտեղ երբեմն անգամ բառի տեղն ու դիրքն է էական։ Այսուհետ զուգահեռ ընթերցումներ հաղորդման շրջանակում գրականագետ Հայկան Բարձումյանի հետ կքննարկենք կոնկրետ պատմվածքներ, փորձելով Երևան հանել դրանց այլ գեղեցկություններ։ Եվ դրանից առաջինը Հրանտ Մաթևոսյանի Նժույգս պատմվածքն է։ Ողջույն Հայկ։ Բարևարք։ Նժույգս պատմվածքը ըստ էության չունի այն փառքն ու համբավը, ինչ ունեն Հրանտ Մաթևոսյանի այլ պատմվածքներ, ասենք Սկիզբը, Օգոստոսը, Կայարանը, այլ չասած, բայց այս պատմվածքն էլ ունի այն բոլոր հատկանիշները, որ ունեն Հրանտ Մաթևոսյանի մյուս համբավավոր գործերը։ Եթե գլոբալ գնահատենք այս պատմվածքը ասելիքի, ոճի տեսանկյունից, կարճ պատմություն չէ, ինչու է շահալրված այսքան երկար։ Նայած թե կարճը երկարը ինչպես են գնահատում իրականում, մարդկային կյանքը կարողանում ենք տեղավորել 1-2 տարվա մեջ, 1 օրվա մեջ, թե երկար վեպեր ենք շարադրում։ Հրանտ Մաթևոսյանի խոսքը նրա բոլոր գործերում այնքան խիտ է եւ այնքան կառուցիկ, որ այստեղ նա կարողանում է, չգիտեմ, փոքր 4-5 էջի դեպքում էլ կարողանում է տեղավորել հսկայական նյութ, ինչպես օրինակ կարող ենք հիշել կանաչ դաշտը պատմվածքը, կամ, չգիտեմ, այսպես ասած, նրա մանկապատանեկան պատմվածքները, մեր վազքը ժողովածուից, որոնք իրականում շատ ընդհանրություններ ունեն, օրինակ այս Նժույգսի հետ, այնպես որ այստեղ կարճ ու երկարը շատ հարաբերական է, խնդիրը սյուժեն չէ, եւ Հրանտ Մաթևոսյանի դեպքում եւ նրա արվեստի պոետիկայի դեպքում երբեք էլ սյուժեն այդքան էական չի եղել, որովհետև նույն վայրում են հիմնական գործողությունները ծավալվում, հերոսները, եթե նույնիսկ անունները տարբեր են, շատ ճանաչելի են, կարող են անուններ չունենալ, այլ թեմաներն էլ կարծես թե շատ ակնհայտ են, բայց այդ ամեն ինչը ամեն անգամ այնպիսի մեծ վարպետությամբ է ստեղծվում, վերստեղծվում և ներկայացվում, այնպիսի խտությամբ է ներկայացնում, որ պատմվածքը ընթերցելիս և փակելուց հետո նորից ես ուզում բացել և կարդալ ու տեսնել, էլ ինչ իմաստ բաց թողեցիր, էլ որ բառը տեսար։ Այնպես որ այս առումով իհարկե ճիշտ պատմվածք ենք ընտրել քննարկման համար, եւ ինձ այս պատմվածքը միշտ երբ ընթերցում եմ, առաջին բանը, որ գալիս է կրկին, լավ, ինչի մասին է այս պատմվածքը։ Դե, հարցը սկզբում սադրիչ է։ Վերնագրից սկսած, այո, ինչի մասին է այս պատմվածքը։ Հարցը սադրիչ է, որովհետեւ եթե հրանտի պոետիկան ընդհանրապես նայենք, այն մարդկանց համար, որոնք նախընտրում են գրականությունը լինի սյուժե, որտեղ ունենա, որտեղ պատմվածքը կամ վեպ ունենա շատ հետաքրքիր պատմություն, ինչ որ կոնֆլիկտներով եւ այլն եւ այլն, Մաթևոսյանի մոտ կարծես թե չկա, երբ որ ցանկացած պատմվածք Մաթևոսյանի փորձենք կետայնորեն, հա, վերլուծել որոշակի պատմության, որոշակի սյուժեի, կտեսնենք, որ ըստ էության այդտեղ պատմություններ չկա գլխավորաբար, հա, եւ այս դեպքում պետք է ցակի մյուս հարցը, այդ դեպքում ինչի շնորհիվ է կոնկրետ օրինակ Նժույգսի օրինակով փորձենք վերլուծել, Մաթևոսյանը հասնում այդ մեծ տպավորչականությանը, այ պատմվածքների ինչու է ընթերցվում, ի վերջո ինչ է անում այդ մեծ գրողը, որ ընթացքում պատմությունը ըստ էության սյուժեն մղվում է երկրորդ պլան եւ Երևան են գալիս առաջ են մղվում այլ հատկանիշներ։ Եվ իհարկե եթե սկզբին հենց անդրադառնանք, ոչ սկիզբը պատմվածքին, թեև այդ պատմվածքը շատ ու շատ ընդհանրություններ ունի ուղղակի բառացի այս գործի հետ, կտեսեք, օրինակ Վերնագիրը, Նժույգս, լավ, Նժույգի մասին է։ Կամ սկսում է այսպես. Ես այն ժամանակ սիրահարված եմ եւ ուզում եի կարծել, թե ամբողջ գյուղում միայն ես եմ հասկանում փոքր հորեղբորս, փոքր հորեղբոր մասին է, սիրահարված տղայի մասին է, սիրո մասին է, այս բոլորի մասին է, որովհետեւ ինչպես բոլոր այդպես կատարյալ համակարգերը, կառուցիկ համակարգերը, այստեղ այս համակարգի յուրաքանչյուր տար շատ հստակորեն կապված է կամ արտացոլում է այդ համակարգի հիմնական գաղափարը, եւ Մաթևոսյանի մեծ գրողների դեպքում, նրան ստեղծագործությունների դեպքում հատկապես այդպես է, այսինքն եթե վերցնենք մենք Նժույգ վերլուծենք, ելի կգանք այդ
գաղափարին վերցնենք, սիրահարությունը վերցնենք, կգանք վերցնենք այս պատմածքում անընդհատ շրջանառվող Մակարովայի դերասանուհի սովետական շատ հայտնի, ուրեմն Մակարովայի լուսանկարի պատմությունը, էլի կգանք դրան, եւ կգանք էլի մեկ հիմնարար, ուրեմն գլխավոր գաղափարի, որը ավելի շատ ինձ հիշեցնում է հեքիաթային պոետիկան, որ Մաթեոսյանի արձակում էլի շատ կա, կարող ենք հիշել օրինակ Կայարանը, երբ որ հերոսը հեռանում է այս փակ տարածությունից, այդ գյուղաշխարից, Մաթեոսյանի աշխարից, գնում է արկածների, վերադառնում է, սկզբում չի տեղավորվում, հետո այս համակարգը, ինչպես թերեւս բոլոր փակ համակարգերը, այնպես են անում, որ հերոսը դառնա իրենց նման։ Մաթեոսյանի արձակի հիմնական թեմաներից մեկը, իմ կարծիքով, սա է, որ հերոսները գնում են, հետո վերադառնում են, ուզում են դուրս գալ, արդեն չեն կարող, եւ նաեւ տառապանքների գնով նորից վերադառնում են նրան, ինչը մոռացել էին։ Այսինքն, քաղաքացի է դարձել, վերադառնում է, դառնում է գյուղացի ի վերջո, բայց ինչի գնով է դա լինում։ Դա լինում է նրա ըստ էության ժամանակավոր մահվան, որովհետև հերոսը մեկ է տեսնում ենք, որ իսկապես պետք է մահանա, որպեսզի նորից վերածնվի, ինչպես Կարանի հերոսն է, որ հաճախած մենք Խավարանում է գտնվում այդ ճանապարհային Կարանում, ինչպես այս հերոսն է, փոքր հոր եղբայրը, ընդհանրապես այս պատմվածքը շատ ընդհարություններ է դրսևորում հեքիաթի, հրաշապատում հեքիաթի, փոքր հոր եղբայր աստված արդեն այդ հեքիաթի ձևաբանությանը, պոետիկային թեպետ, տես Հրանտ Մաթևոսյանի պատմվածքների, հատկապես Կայարանի հետ զուգահեռը, որ տարար, մի շատ կարևոր հատկանիշ նաև այստեղ շեշտենք, հերոսների ինքնավերագրումները, հա, հատկապես Կայարանում դա շատ ցայտուն երևում, հա, կողքից իրենց նայել, բայց միևնույն ժամանակ ստեղծել մեկ այլ իրականություն եւ այդ ստեղծած երևակայած իրականության մեջ այնպես ապրել, որ դա չտարբերակել, հա, բուն իր իրականությունից, եւ ես կարծում եմ, որ այդ առումով փոքր հորեղբայր աստվածը ոչ միայն համաբանվում է հեքիաթներում արկա այդ տրամաբանության հետ, տոհմաբանական, չգիտեմ, եւ այլն, այլ նաեւ երեք եղբայր են, մեծ հորեղբայրը կա, հայրը, փաստորեն իրեն, եւ փոքր հորեղբայրը, եւ միևնույն ժամանակ ես կարծում եմ, որ այստեղ ակնարկ կա որոշակի նաեւ փոքր մեհերի կերպարին, բայց ոչ թե մաթեոսյանական գնահատմամբ, այլ փոքր հորեղբոր երևակայապմամբ, այսինքն ինքը մեկն է, որին այս հողը այլևս չի կարող պահել, հա, ընդամենը 5 տարի ծառայելով Թիֆլիսում եւ 3 ամսում այդ գյուղի պլանում, ինքը այլևս չի կարողանում այդ հողի վրա ապրել, բայց ինձ այստեղ նաեւ մեկ այլ դիրքավորում է հետաքրքիր, պատմողի դիրքավորում, ընդ որում տես դու հիմա գրքով ես նայում, ես թղթի վրա առանձին գրիչով նշել եմ, որպեսզի գիրքը չփչացնեմ, տես քո բերած հատվածում ուրիշ գրողներ կգրեին ոչ թե ուզում էի կարծել, թե ամբողջ գյուղում միայն ես եմ հասկանում փոքր օրեղբորս, այլ կգրեին, այլ վստահ էի, կամ ընդհանրապես ոչ մի բան չէին օգտագործի, ասեին, եւ միայն ամբողջ գյուղում միայն ես էի հասկանում փոքր օրեղբորս, ահա ես ուզում էի կարծել, նախադասությունն էլ այդ վերագրումների արդյունք է, ի՞նչ է սովորում այստեղ պատմողը, դիրքավորումը ի՞նչ է տալիս քեզ նրան, ինչու է ինքը պատմում եւ ինչու է ինքը պատմում փոքր օրեղբոր պատմությունը, ըստ էության ինքը պատմում է փոքր օրեղբոր պատմությունը, պատմելով փոքր օրեղբոր պատմությունը, հերոսը պատմում է իր պատմությունը, ինչպես էլի շատ հերոսների մասին, որովհետեւ վաղը նույն ճակատագրին ինքն է արժանանալու, եւ Մաթեոսյանի մյուս գործերը ցույց են տալիս այս հերոսների կյանքի տարբեր փուլերը, այսինքն եթե սկզբում մենք տեսնում ենք Արայիկին, ամենայն հավանականությամբ այդ նույն Արայիկը հետո դառնալու է Կայարանի հերոս Հրանտ Քարյանը, որովհետև այդ օտարումը գյուղից, այդ չտեսնը գյուղից օտարումը, սարսափը, տհաճությունը, որ այս փոքր հերոսները հաճախ ապրում են, որը հիմնականում գալիս է գեղեցկության բացակայությունից այդ ամեն ինչի մեջ, հետո փախչելու են, գնալու են քաղաք, հետո ստիպված վերադառնալու են, ելի ընկնելու են նույն բանի մեջ, եւ այս հատվածը ես ուզում եմ կարդալ, իմ մտքում Սենոյին ծեծողը ես էի, Թիֆլիսցին ես էի, պատահաբար էի գյուղում, եւ ինձ հետ կապ չունեին իմ չսափրված հայրը, կոպիտ մեծ հորեղբայրը, նախագահը, որը կարծում էր մեծ աշխարհի ներկայացուցիչն է այդ փոքր գյուղում, վարիչը, որ գիտեր մեծ աշխարհի դժվարությունները եւ հարմար էր գտնում նրանից հեռու սարքել մեծ աշխարհին վայել իր կյանքը, ես այդ օրերին պիեսա էի գրել, եւ իմ պիեսը, քան նրան Շքանշյանը եւ Կապույտ Բազրիկը, հարգի հայտ էր մեծ աշխարհում, տեսեք
հերոսը արդեն իրեն ամբողջովին դուրս է դնում։ Այդ իմաստ վերագրում։ Այո, այդ տհաճություն է ամեն ինչից, մեծ աշխարհի ձգտումը եւ նաեւ այդ մեծ աշխարհի, այսպես ասած, ուղեգիրը կամ Թոմսը, պիեսը, ասում է որ նախաբանել պեյսա էր ասում, նախագահն է պեյսա էր ասում պիեսին, բայց հետո նաեւ դրա ծաղրը, որովհետեւ ի վերջո այդ պիեսն էլ բնականաբար հաջողության չի հասնելու միանգամից, թե գյուղի հպարտության առարկա կա, այսինքն ծնողների հպարտության առարկան դառնա, բայց ամեն դեպքում այդ Թոմսակն էլ չի փրկելու այս հերոսին։ Այս հերոսների ամբողջ ողբերգությունը մաթեմոսյանական հենց այդտեղից է, որ իրանք ի սկզբանե գիտեն, որ իրանք այդտեղ են մնալու։ Դատապարտվածությունը կամ իրենք իրենց կոդավորում են, որովհետև այդ փակ կախարդական աշխարհը մեկ է իրենք գնան էլ ուր էլ պատտվեն, ինչ անեն, էլի կանչելու է, բերելու է, դնելու է։ Այստեղ օրինակ ուրիշ պատճառ էլ կա, որ էլի հեքիաթներին շատ բնորոշ է եւ մեր ժողովրդական եւ մտածողությանը, որ անպայման այդ հերոսը պետք է մնա, որպեսզի իր ծնողների մասին հոգ տանի։ Ամբողջ կոնֆլիկտը սա շուրջ է կարծում, ինչի է, հերոսին չեն թողնում փոքր օրիախորը Թիֆլիս գնալ եւ ի վերջո ամուսնանալ իր սիրած Կարինեի հետ, որովհետեւ ասում են պետքա գնա գաս եւ ծնողներիդ պահես։ Ամբողջ խնդիրը սա է։ Նա չի կարող գյուղ բերել եւ այստեղ էլի կա, որովհետեւ կողքից էլ մայրն է անընդհատ խանգարում, ասում է բերելու եք, խամրելու է, փչանալու է, հոգնելու է, երեխեքին շալակն եք տալու, բեռը շալակն եք տանու, այսինքն մի հատ փակ աշխարհ է, լույս դու չես տեսնում, դու որևէ ճանապարհ, չէ՞։ Այսօրվա մեր տեսանկյունից եւ ընթերցին, հա թող գնա, կստացվի կամուսնանա, չի ամուսնանա, լավ է, այդ մարդը մի քիչ հանգստանա, բայց ոչ, դա ուրիշ աշխարհ է, դա մի հատ հեքիաթային սարսափելի աշխարհ է, որտեղից եթե դուրս ես գալիս, վերադառնում ես, ամեն դեպքում վերադառնալու ես, եթե վերադառնում ես, արդեն ուրիշ մարդ ես։ Տեսսերը առաջին հայացքից գուցե այդքան էական դրսևորում չունի, որովհետև սերը երևում է միայն փոքր հորեղբոր տխրության եւ տրտմության մեջ, սերը երևում է Սենոյի գրպանից ընկած Մակարովայի լուսանկարի, հա, մեջ եւ բնականաբար պատմող հերոսի, այսպես հպանցի կանգնակների մեջ իր սերը Ռիմայի հանդեպ, որին սիրում էր ըստեյության նաեւ Սենոն, որովհետեւ փտրում էր նրա հայացքը եւ Մակարովայի լուսանկարը կարելի է որոշ առումով նաեւ սինխրոնացնել, հա, Ռիմայի հետ։ Այս դեպքում սերը ինչ դետալ է այս պատմվածքի մեջ, ինչու է դա անդադ մեջտեղ բերվում, եւ եթե գնանք հիմա վերնագրին, նժույգս, նժույգս եւ սեր, կարող ենք որևէ կապ տեսնել սրա մեջ։ Չեմ կարծում, որ սերը այստեղ իրականում մեծ դերակատարություն ունի։ Այդ սկզբից խոստովանությունը սիրահարվածության մասին, նաեւ Ռիմայի հետ անորոշ հարաբերությունները 14-15 տարեկան տղայի դեռ սիրո վկայություն չեն։ Նույնքերպ ին տպավորության փոքր հորեղբոր ձգտումները Թիֆլիս եւ Կարինե էլի կրկին սիրո դրսեւորումներ չեն, որովհետեւ ավելի շատ իսկապես ձգտումը այդ կյանքի, այդ ժամանակի, այդ իրականության նկատմամբ է, այդ գյուղից դուրս իրականության, քան Կարինեի նկատմամբ, որովհետեւ Կարինեն հենց ինքնին այդպես դետալիզացված գրեթե այդպես չի պատկերվում, ասում է հերոսը, որ հոտը մնաց նրա ռունգերի մեջ եւ այն մազերի հոտը, բան, բայց ամեն դեպքում այդպես նկարագրությունը որոշակի կա, բայց կեսից խաթարվում է նրա արտաքինի փոքր աչկերով եւ այլն հորեղբայր պատմեմ, բայց այդուհանդերձ ուրեմն այստեղ այդքան էլ սերը չէ, որքան այլ աշխարհի այդ ամպիկի նկատմամբ որոշակի վերաբերմունքը, ըստ այդմ էլ այստեղ մենք տեսնում ենք որոշակի անհուսություն, որը էլի արտահայտվում է հերոսի մեկ այլ, ուրեմն այս խոսքում, սեպտեմբերյան թափանցիկ օրեր, ոչ ոք չլիներ, ոչինչ չլիներ, խանգարող պարկեր ու մեռներ, արեգակը հալ հլում էր գլխաբերևո եւ նրա ներքո ամեն ինչ թվում էր իմաստ տալից ու թաղծոտ, եւ ով է հնարել այդ հացի կռիվը, եւ մարդ ինչու չպիտի կարողանա նյարդերը թուլացնել, մենք ծառերի պես անջատ կանգնած ենք, ամեն մեկս իր համար, յուրաքանչյուրս վերցնում է իր բաժին արևը եւ գցում է իր ստվերը։ Այդ ինչպես է լինում, որ անտառի պես լրիկ կեցած աշխարհը դառնում է շնանոց։ Հիմա ուրիշ մի հատ հարցի են գալիս, կարծես թե ծառերի պես, այստեղ էլի հողում ծառեր շարքին Մաթևոսյանի, եւ այս խոսքը շատ մեկնաբանում է արդեն այդ ծառերի որոշ գաղափարներ, ուրեմն մարդը կարծես թե մենակ է, արևից այդ լույսը ստանում է, ստվերը գցում է, բայց չմենակ չի, մարդը ծարաբերված է ամենա տարբեր պրոբլեմներով, որոնց մեջ էլ այդ բոլոր հնարավոր բաները հաճախ մեռնում են, հոգսի մեջ մեռնում է սերը։ Պես վերադառնալով սիրուն, ես կուզեի մի էլի կարևոր դետալների վրա պատմվածքի ուշադրություն հրավիրենք, տես հորեղբոր
Սրանք թվում է մաններ դետալներ են, բայց շատ կարևոր են, օրինակ պատմվածքի սկզբնական մասում փոքր հրեխպայրը անդադ երբ որ դուրս է գալիս փողոցով, այլն ձեռքերը գրպաններում են, միշտ պին դրած, եւ այդ արտահայտությունը ձեռքերը գրպաններում կամ ձեռքերը գրպանները դրած պարբերաբար կրկնվում է պատմվածքում, մինչեւ այն պահը, երբ որ սենոն պտտաձողի վրա պտտվելիս նրա գրպանից թափվում են եւ հայտնվում է Մակարովայի նկարը, եւ կա պատմող հերոսի մի ակնարկը, երբ որ հորեղբայրը նրան պատասխանում է, ինչու ես մտել գրպաններս, երբ որ նա խոսում է Կարինեի մասին, նշանակում է, որ այստեղ Մակարովան եւ Կարինեն դրվում են նույն հարթության վրա, որտեղ ըստ էության երկուսն էլ լուսանկարի մակարդակով են, եթե հաշվի առնենք Մաթեոսյանի հերոսների եւ մասնավորապես փոքր հորեղբոր այն հակվածությունը ինքնա հորինումի, ըստ էության ոչ մի Կարինե էլ չի եղել, եղել ըստ էության ճիշտ ինչպես Սենոյի մոտ Մակարովայի նկարը, այնպես էլ փոքր հորեղբոր մոտ Կարինեի լուսանակը, նույն հեռավորություններն են, այո, այո, նույն հեռավորություններն են, պարզապես այդ հուշումները Մաթեոսյանը անում է իրեն բնորոշատ նուրբ ոճով, եւ այստեղ պատահական չէ, որ երբ որ հորեղբայրն ասում է այդ արտահայտությունը, որ գրպանները չմտնես, այդուհետ ամբողջ պատմվածքներում այդ փոքր հրեխպայրը երբեք ձեռքեր այլևս պին չի դնում գրպաններում։ Այստեղ այսպես Մաթեոսյանը մեզ է հուշում, ընթերցողին է հուշում, բոլորին հուշում է, որ այդ երկու սերերը լուսանկարների մակարդակում են։ Այդ ուզեի նաև այ անդադ ասում ես այդ փակ տարածություն բան հակադրությունը իրականության, ինչպես է ծնվում այդ տեսակերոսների հանդեպ։ Տես օրինակ Կայարանը, եթե վերհիշենք, մեծամիտ էլի ինքնա երևակայած իր աշխարհը ստեղծած Հրանտ Քարյանը, բարձրահասակ, բարձրահասակ կանգնում է քոլագերանի միակ մայթին եւ քոլագերանը դառնում է նշանավոր, չէ՞ մարդ հանկարծ գալիս է, բախվում է մի սառն անտարբերության, որտեւ այն ինչ որ երևակայել է ինքը Երևան, Մոսկվա գնաց քաղաք նրա վրայով։ Այո, ոչ մեկ չի տեսնում, որտեւ ինքն է երևակայել, բայց փոքր օրեղբոր դեպքում կոնկրետ այսպես ազդակներ կան, տես օրինակ քիթը տնկած փոքր օրեղբայրս ասում է՝ գյուղում քինչեր տեսնում, իսկ կանայք կային, կրակ էին բորբոքում, կրակ էին հանգցնում, խմոր էին հունցում, երեխա էին ծնում, լվացք էին անում, ճաշ էին եփում, ասում է Թիֆլիս էր գտել, իսկ կանանց այսպես հակադրությունը փոքր հրեխպորը գալիս է իրենց անտեսելու եւ երևակայած լուսանկարից, մեծերը ինչով են դեմ դուրս գալիս փոքր հրեխպորը, մեծերը նկատի ունես նրա միջավայրը, դե մեկը ասացի, որ ուզում են իրենց նման դարձնել, էլի Մաթեոսյանի գյուղաշխարում բոլոր հերոսները իրենցից տարբերներին, եթե կարողանում են, փորձում են իրենց նման դարձնել, եթե չեն կարողանում, սկսում են ծառայել նրանց, լավագույն օրինակ, օրինակ Տերը գործում, նաև Սկիզբը, այդ վիթխարու կերպարն էլի, կնոջ կերպար, այստեղ այդպես օտար դրսից եկած կնոջ կերպար չկա, բայց կան լուսանկարները, հիմա այս հերոսներ դրսից եկելը պետք է դառնա նրանց նման, այս է ամենագլխավոր հակադրությունը, երկրորդը զուտ սոցիալական խնդիրներ կան, ծնողների մասին հոգ տանել, գյուղական աշխատանք, եւ ինչու ումից էս լավը ի վերջո, գլխավոր բանը, ումից էս լավը, որ մենք այս չարքաշկյանքով ապրում ենք, դու պետք է երազանք ունենաս, մտածես Թիֆլիս առնով մեծ քաղաքի եւ Կարինե առնով միֆական կնոջ մասին, երբ որ կողքին լուսիկը կա, որը շատ լավ գիտի Հովանես Թումանյանի Մարոն եւ Լորենցի Սաքոն, եւ ի վերջո այն որ սկզբում լուսիկին, դե մի քիչ թեթևամիտ եւ այլ աղջիկ է թվում, բայց պարզվում է, որ գյուղում հետո դիրքի է հասնում, կուսակցական նույն սկզբում առաջ քաշեն, բայց այստեղ է լուսիկին էլ չեն թողում առաջ քաշեն, որտեղ ասում են կտանեն վերև, հետո ցած կգցեն այս գյուղական տրամաբանությամբ եւ մեծ կասկածամ տության ունեն։ Այսինքն, այստեղ ամբողջ հարցը հենց այն է, որ դու պետք է դառնաս այդպիսին, դառնաս իրենց նման, մեծերի եւ փոքրերի, մեծերի վերաբերմունքի գլխավոր սկզբունքը դա է, համագյուղացիների, եւ ի սկզբանե ամբողջ կողմի Աբգարի կամ Սենոյի հետ կամ մյուսների հետ, Սանոյի հետ, դա է հիմքը, որովհետեւ նա իրեն տարբեր է պահում բոլորից, զինվորական հագուստով է, այլերբ է քայլում, այլերբ է ծխում, մեծամիտ է թվում, բայց դու եկել ես այս տարած, պետքա լինես մեզ նման, եւ ամենա այսպես ողբերգական հատվածը վերջի, երբ որ նա գնում է, այո, քուրակի, դա դրան կանա դառնա, մայք, բայց դες այստեղ էլ որպեսի էլի դետալիզացնենք երևույթները, այդ էլի հարցը պատահական չէ, եւ կոմանդրամասները այստեղ էլ արձանագրենք մի շատ կարևոր էլի մաթեոսյանական գրողական վարպետության միտար, տես էլի թվում է, թե դիալոգներ կան, ասենք Աբգարի եւ փոքր օրեղբոր դիալոգը կամ Սենոյի եւ փոքր օրեղբոր դիալոգը, մեծ օրեղբոր եւ փոքր օրեղբոր դիալոգները, թվում է, թե շատ հաճախ դրանք պատմվածքի մեջ նաև ավելորդ են, թվում է առաջին հայացքից, բայց
Սրանք են դետալներն են, որոնցից յուրաքանչյուրը այսպես կաթիլ-կաթիլ մաշեցնում է, ահա փոքր հորեղբոր ինքնավստահությունը կաթիլ-կաթիլ նրան վերադարձնում է բուն իրականություն։ Եվ ինչ նրբությամբ է դա Մաթևոսյանն անում, որովհետև յուրաքանչյուր դիալոգից հետո փոքր հորեղբոր ինքնավստահության, ինքնահորինումի որոշակի դետալ պակասում է։ Հա, աստիճանաբար նա սկսում արդեն ավելի ծրվում է, ամպիկները ծրվում է։ Զիկ, ավելի պակաս զիկ քայլել, փոխում է, սկսում է փոխել հագուստը, սկսում է հեկեկալ եւ լացել։ Սկսում է հեկեկալ եւ լացել եւ այլն, եւ դրա բարձրակետը ինչպես նշեցիր, ահա այդ քուրակին հնազանդեցնելու տեսարանն է, հա։ Ոչ թե հնազանդեցնելու, այո, իհարկե, բաթիլ արկաթիլ դետալ դետալ իրեն բնորոշ այդպես մեծ վարպետությամբ, հոգեբանական ճշգրտությամբ, առանց որևէ ավելորդ բարի եւ կառույցի Մաթևոսյանը ցույց է տալիս այդ հերոսի փոխակերպումը, ինչպես կայարանում էլի նույնքեր կարող ենք տեսնել դրվագ հերոսը ինչպես է ի վերջո մեկնվելու հատակ գետնի եւ լացելու, այստեղ էլ ըստ էության դա տեսնում ենք ի վերջո միջև ծիսական մա։ Այստեղ ուրեմն մենք տեսնում ենք այս հերոսը երկու անգամ ըստ էության մանում է, ինչպես քուրակը, այնպես էլ ինքը, որովհետեւ այս զուգահեռ երկու խորթանիշ են դառնում եւ եթե այդ քուրակի տեսանը տեսնենք, ինչպես են այդ քուրակին հնազանդ դարձնում, չէ՞, այնպես են հնազանդ դարձնում, որ նա այլևս չի կարողանում վեր կենալ եւ հերոսը նրան համատում է, ես իհարկե չեմ կարող գայթակղության դիմանալ եւ չընթերցել։ Ուրեմն բռնելիս էլ բռնելուց հետո պարզվեց շիկացած ածուխ է քուրակը։ Նրան տապալեցին, վիզը ոլորեցին, դեսուդեն, փորատակը վառեցին, հյուսկեն մտրակով, այս քոսած դետալներն ա, որը հորեղբորն էլ են անում փաստորեն։ Քթերից այրում բերեցին, տրորեցին, քրտնեցրին, դարձրին հանգած ածուխ։ Նա այնքան էր խեղճացել, որ փոքր հորեղբայրս աղաչում էր վեր կենալ, եւ մենք հույս չունեինք, թե նա երբեւե ոտքի կելնի, եւ փոքր հորեղբայրս նրան համբուրում էր։ Իսկ նա պարկած ուժեր հավաքում չեն թարգվելու համար, բայց սա էլ դեռ վերջը չի, որովհետև դժբախտ պատահար է լինում եւ ոտքը կոտրում է, եւ այս դեպքում ուղակի պետք է սպանեն խեղճ քուրակին, եւ դա էլ հենց պետք է անի փոքր հորեղբայրը, որը ամեն կերպ ընդդիմանում է, բայց մեծ հորեղբայրը, որը հայտնի էր իր դաժանությամբ, գերության մեջ էր եղել 7 տարի, էլ նույն տրամաբանությամբ, որ այս կյանքը ամուր մարդկանց է սիրում, այստեղ խնդիր էլ կա, այո, եւ փոքր հորեղբորը, մեծ հորեղբայրը դաստիարակչական աշխատանք է տանում ուղակի եւ փորձում է նախապատրաստել գուցե փոքր հորեղբորը կանքին, որպեսզի նրան վերջապես այս երազային աշխարհից բերի, եւ երբ որ նա կացինը տանում է, դրանից հետո դա էլ բավարար չի, ուղարկում է կացինը սրելու, որովհետեւ այդ գործողության ընթացքում կացինը բթացել էր, եւ այդ ընթացքում հորեղբայրը մեռնում է եւ նորից է ծնվում։ Այստեղ ըստ էության ամբողջանում է ամբողջ սիմվոլիկան, հա, պատնվածքի, որտեւ մենք դեպքում նժույգին, չեղած նժույգին, որը դեռ քուրակ է, պետք է դիտարկենք փոքր հորեղբոր սիմվոլիկայի մեջ, որտեվ քուրակի այդ տանջանքները նրան հնազանդեցնելու այդ ծիսական արարողությունը ստեյության փոքր հորեղբոր կենսագրությունն է, եւ այստեղ է իմ կարծիքով բացահայտում նաեւ նժույգս նժույգս վերնագիրը, այսինքն քուրակի պատնված քուրակի մասին, որ այդպես էլ նժույգ չի դառնում։ Փոքր հորեղբայրը ստեյության այդ քուրակն է, որը այդպես էլ չդարձավ նժույգ, որը ենթադրում էր ավելի բարձր, հա, դիրք, ավելի բարձր աշխարհ, Թիֆլիս, Կարինե, Կարնե, եւ դա մնում է դրա երազանքը։ Եվ պատահական չէ, որ պատնվածքի վերջում, երբ որ փոքր հորեղբայրը ուզում է հանդիմանել պատմող հերոսին, նրան քուրակ է ասում, եւ սա գալիս է ամփոփելու այդ ամբողջ սիմվոլիկան։ Իհարկե, էլի կարող ենք խոսել, շատ խիտ պատմվածք է եւ շատ հետաքրքիր ձեւով կառուցված, բայց նաեւ թողնենք, որ մեր հեռուստադիտողը հուսով ենք գայթակղվեց այդպես եւ հնարավորության դեպքում ինտերնետում կամ տանու գրադարանում կփնտրի, կգտնի այս պատմվածքը եւ անպայման կընթերցի եւ վստահաբար կստանա այն մեծ վայելքը, որ մենք առանձին-առանձին նաեւ միասին զուգահեռ ընթերցումներում քննարկելով ստացանք. Thank you.